մետաղի ջարդոնի վերածված Հայաստանի տարբեր բնակավայրերում լքված ավտոմեքենաների թափքերի վերջին հանգրվանը Չարենցավանի Պողպատի Ձուլարանն է։ Լքված մեքենաներն այնքան շատ են, որ միայն նոր երզնկայից մեկ օրվա ընթացքում արդեն 11 թափք են հավաքել, դեռ այդքան էլ կհավաքեն։ Իսկ այն մարդիկ, որոնք ասում էին սա գույք է, եւ դրա հետ կապված մենք մարդկանց հետ քննարկել ենք եւ այս աշխատանքներն իրականացնող կազմակերպության հետ իրականացեք նաև նրանց վճարումները։ Իսկ իրանք գույքահարկ վճարում էին։ Իհարկե ոչ, չեն վճարում, որտեվ սրանք արդեն խոտանված մեքենաներ են։ Կոտայքի մարզ կատարած այցի ժամանակ ջարդոնի վերածված ու այս ու այն կողմ թափված թափքերը չվրիպեցին նաև վարչապետի աչքից։ Ասում են, մետաղը համարվում է շրջանառվող հումք, այն միշտ պահանջված է ու օգտագործվող։ Ամենուրեք թափված հին մեքենաների թափքերը հնարավոր է հավաքել, ասում է մետաղի ջարդոնի վերամշակմամբ զբաղվող ընկերության ներկայացուցիչը։ Սակայն խնդիրն այն է, որ եթե պետավտոտեսչությունը դրանք արդեն համարել է խոտան ու հաշվառումից դուրս գրել, միևնույն է, երբ գալիս է հավաքելու պահը, անմիջապես հայտնվում են դրանց տերերն ու ներկայանում գույքի տեր, մինչդեռ տեղական ինքնակառավարման մարմիններում գույքահարկ չեն վճարում։ Ճամփեզրին կամ դաշտում գցած են թափքեր, որոնք կարող է գնանք փորձենք հավաքել, բայց տերը մոտը մսսցային ապրանքն է ու կարան հենց ենթադրենք։ Մենք դին առաջարկի, որ այդ այ մույսս ենթադրենք, ասեցի պիտի վաճառի ու օրինակ դի եղել է հեչ, որ մի հատ դա թիվ են ասել, որը ձեր չի տվել։ Այստեղ անելիք ունեն նաև տիմերը, ասում է մետաղի ջարդոնի բիզնեսում հմտացած գործարարը, եթե այդ գույքի համար մարդիկ շարունակեն գույքահարկ վճարել, ինքնակամ կհանձնեն ոչնչացման, համոզված է մասնագետը։ Ազատ են գույքահարկից այն դեպքում, երբ որ ինքը դուխ ունենա, բազմաթուխ ունենա, որ մեքենան հանձնված է ոչնչացման։ Հա, այսինքն եթե ինքը իր գույքն է ստիպված ազատվի դրանից, շուտ ազատվի, գույքար չվճարել։ Եթե չլինի օրենսդրական կարգավորում, խնդիրը գնալով խորանալու է, ասում է ձեռներեցը։ Խորթային մեքենաների ջարդոնից դեռ չազատված, այժմ էլ Հայաստան մեծ խմբականակով մեքենա է ներկրվում, որի 50% ավտոմասերն օգտագործելու են, իսկ թափքերը նույնպես վերածվելու են մետաղի ջարդոնի։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։